Արմավիրի մարզիայգի գործները լուրջ խնդիրների առաջ են կանգնել։ Նրանք տարբեր բանկերից տարբեր ժամանակահատվածներում գյուղատնտեսական վարկեր են վերցրել, ներդրումներ կատարել, այգիներ հիմնել, ընթացիկ ծախսեր արել, իսկ այսօր խաղողը իրացնելու հնարավորություն չունեն, որ բանկային պարտավորությունները կատարեն։ Համեմ փաստորեն մենք փաստի առաջ ենք, չենք կարում։ Խաղողը հասնում է, բերքավակ չենք կարում անենք, որ ժամանակին էլ մեր մուծումներն անենք։ Խաղողագործներն ասում են, սեպտեմբերի 2-րդ տասնորյակից սկսվում է գյուղատնտեսական վարկերի մասնակի մարման շրջանը, իսկ բերքի ճակատագիրն անորոշ է։ Հովանեսը շուրջ 250 տոննա բերք ունի, 30 միլիոն դրամ էլ վարկ, վարկի մարման ժամկետները մոտ են, բայց հասունացած խաղողը դեռ վազերին է։ 30 միլիոն դրամ ավել սեպտեմբերից սկսվում է հերթականությամբ 5 հատ բանկա։ Կարաք նայեք, ստուգեք, 5 հատ բանկ, 30 միլիոն դրամ։ Ես չգիտեմ, ես բերքը որ չհանձնվի, անչարվի այդ վարկերի, ես ոնց պիտի փագեմ։ Այդ անտոկոս վարկերից օգտվում եք։ Տոկոսով էլ կա, անտոկոս էլ կա։ Բանկերը ընդառաջ չեն գնում։ Չի, գալիս է օրը ուզում են իրանց փողը։ Հովանեսի բախտակից ընկերները շատ են, Արտակ Միսակյանը նույնպես անելանելի վիճակում է, մոտ 70 տոննա բերքի ակնկալիք ունի, պայմանագիր չունի, իսկ սեպտեմբերի 20-ին պետք է վարկը վճարի։ Վարկերը հեսա ամսի 20-ից 7-800 հազարից սկսած մուծումները սկսվում է, բայց այսօր մենք խաղողի պայմանագիր չունենք, որ ինչ-որ միտեղ գյուղատնտեսական սուբսիդ վարկերն են, որ մենք այսօր չենք կարում դա մարենք։ Գյուղացիները օգտվել են ինչպես կառավարության կողմից սուբսիդավորվող, այնպես էլ տարբեր տոկոսադրույքներով գյուղատնտեսական վարկերից։ Խնդիրն այն է, որ եթե վարկը չմարեն, տուժ տուգանքների կենթարկվեն, իսկ դա նշանակում է, որ նոր վարկեր չեն ստանա և գյուղատնտեսական աշխատանքները կատարելու համար ֆինանսական միջոցներ չեն ունենա։ 5 բանկից վարկում եմ, ես կվեկալ եմ, ենիք փագեմ, ենիք վեկալ եմ, ուսը իտոկում չեն կարում, վարկի տոկոսներն են հիմնակ հասցնում փագենք, հեսա միլիոններով վարկակալի այդ խաղողի պահներ, չէ, մի պայմանագիր չունեմ, 200 տոննայի չափով է խաղող եմ ունենալու։ Հովանեսը հաշվարկում է 1 հեկտար խաղողի մշակության համար, որքան ծախս է կատարել, սկսած այգի բացից այդ կապ հողի փխրեցում, բուժում, պարարտացում, ոռոքում, բերքահավաք, աշխատուժ և այգեթաղ։ Չի հաշվում ընտանիքի չարչարանքի ու սեփական տեխնիկական միջոցների ծախսը։ Ստացվում է 1 հեկտարի համար 1.200.000 դրամ ծախս է կատարել և մթերող կազմակերպությունների կողմից սահմանված սակագինը խաղողի 1 կիլոգրամի համար 90-ից 135 դրամ է, գրեթե ինքնարժեքն է կազմում։ Հələ բերքահավաքը ես չեմ բանար, բերքահավաքն էլ առելի ծախս է։ Գոնե 170 դրամ, 170-ից 180 դրամ գոնե այս թանկացումների հետ, այս գների հետ կապված էլի, գոնե։ Բանկերը գյուղացիական տնտեսություններին ընդառաջ չեն գնում, վարկերի մարման ժամկետների երկարաձգում չեն կատարում, ասում է Աշոտ Խլղաթյանը, իսկ մարզպետարանից տեղեկացնում են, որ կառավարությունում մշակվում են տարբերակներ գյուղացիների հետ պայմանագրեր կնքելու ուղղությամբ։ Ալթերուստայ ընկերություն, Ռեգիոն 5+ համար։